Varavcēs šo govūrt. Imanunē Nikolai Sargasian, jēs PhD sanūkēm Amerikājum Auburn Hamalsarunum, zbāgvumēm augmented reality zragrērī researchov. Jēv aizsor, ka porcēm dzēs patmēm augmented reality jēv inšēta nainutum. Ուրեմն, խոսենք, իրականում ինչու էս միտքը հայտնվեց ընդհանրապես այս լեկցիան պատմելու, որովհետև augmented reality-ն ինքը ոնց որ իր մասին շատ են խոսում, բայց միաժամանակ ոնց որ ոչ միտեղ այն չի երևում, դրա համար ես որոշեցի պատմեմ, թե այսօրվա դրությամբ augmented reality-ն ինչ վիճակում է գտնվում, այդ ոլորտը ինչ վիճակում է գտնվում և ինչ հիմնական դրույթներ այդտեղ կան։ Ну, нах, եթե ծանոթ augmented reality-ին, ամենահեշտ ծանոթանալու ձևը դա Pokemon Go ծրագիրն է, որտեղ Pokemon-ները հայտնվում էին մեր, ոնց որ virtual Pokemon-ները հայտնվում էին մեր առօրյա աշխարհում, բայց իրականում, եթե մենք արթանք Wikipedia-ի տված augmented reality սահմանումը, մենք կնկատենք, որ սա ոնց որ իրական միջավայր ըմբռնելու ինտերակտիվ եղանակ է, բլա բլա բլա, որտեղ համակարգչի կողմից ստեղծվում է հետևյալ տեղեկատվություն, տեսողական, բայց ինչպես նաև լսողական, շոշափողական հոտառության զգայարանների միջոցով։ Այսինքն augmented reality-ն ինքը միայն տեսողական չէ, նույնը, որ օրինակ, չգիտեմ, եթե թանգարաններում երբևիցե հանդիպել եք աուդիոգիդերի, դա էլ է augmented reality, երբ նայած դուք թանգարանի որ մասում եք, համապատասխան աուդիոգիդ է միանում, դա էլ է օրինակ augmented reality ձև։ Պարզ է, հիմա աշխարհում ավելի շատ կենտրոնացած են վիզուալ augmented reality շուրջ, բայց պետք չէ ոնց որ մոռանալ, թե լայն սահմանմամբ դա ինչ է նշանակում։ Հիմա, շուտ գնացի, լավ, արդեն գնացի։ Ուրեմն augmented reality-ն որպես ոլորտ սկսվել է 1968 թվականին, այսինքն մարդիկ դեռ նորմալ կոմպեր չունեին, augmented reality-ն արդեն որպես ոլորտ ստեղծված էր, և ստեղծված էր Իվան Սազերլանդի կողմից, որը իրականում համակարգչային գրաֆիկայի, user interface-ի և UX-ի նախահայրն է, հայրը չէ, բայց նախահայրն է, և իրականում շատ պարզ սենց մի հատ device էր, որով ընդամենը, չգիտեմ, դուք տեսնեք այս էկրանին, թե չէ, բայց ընդամենը մի հատ կուբիկ է երևում, սա augmented reality-ի սկիզբն էր։ Հիմա ինքը augmented reality-ն հայերենք թարգմանվի լրացված կամ ճիշտ ասած օֆիցիալ թարգմանվում է լրացված, բայց ես ավելի շատ սիրում եմ համալրված բառը, որովհետև ինքը ոնց որ իր իմաստը ոչ թե ուղղակի virtual object-ներ տալն է, այլ համալրել ինչ արդեն գոյություն ունի։ Եվ ինքը virtual object-ներ, ինչպես ասեցի, հոլոգրամների տեղադրումն է իրական աշխարհում, հիմա կա նաև այսպիսի հասկացողություն, այն կոչվում է mixed reality։ Հիմա mixed reality-ն ինքը խառը կամ համակցված իրականությունն է, տարբերությունը mixed reality և augmented reality նրանում է, որ augmented reality-ում, օրինակ նույն Pokemon Go-ում, թեպետև ոնց որ մեր տեղից է որոշում, թե ինչ Pokemon ցույց կտրվի, չէ, բայց այդ Pokemon-ը, որ ցույց է տրվում, ինքը ուղղակի օդում կախված է։ Ինքը իրականում իրական աշխարհի հետ ոչ մի ազդեցություն չունի, ոչ մի ձևի իրական աշխարհի հետ չի աշխատում։ Իսկ mixed reality դեպքում virtual object-ները ոչ թե ուղղակի ցուցադրվում են, նրանք նաև աշխատում են, տեղյակ են իրական աշխարհից, որպես mixed reality օրինակ գոյություն ունի Microsoft-ի կողմից ստեղծված HoloLens augmented reality ակնոցներ, և այդ ակնոցների հնարավորությունները ցույց տալու համար նրանք ստեղծեցին խաղ, որտեղ ձեր սենյակը դառնում է սպանության տեղ, դուք այդ սպանության ոնց որ սպանողին պիտի գտնեք, մարդկանց հետ շփվեք, և այդ մարդկանց վիրտուալ ոնց որ մի վիրտուալ մարդիկ նրանք տեղյակ էին ձեր սենյակից, օրինակ վիրտուալ կինը կարող գար նստեր ձեր ռեալ դիվանի վրա։ Այսինքն կարողանում էր process անել, գտնել, ահա, դիվան կա սենյակում, ուրեմն կարամ վիրտուալ խաղացողին դիվանի վրա նստացնեմ։ Սա արդեն mixed reality է։ Իրականում այսօր mixed ու augmented reality-ն իրանք ոնց որ հավասար օգտագործվում են, այսինքն շատ անգամ mixed reality ծրագիրը ասում են augmented reality ասում են mixed reality, ոնց որ, բայց որ ոնց որ իրական տարբերությունը դուք իմանաք ինչումն է augmented և mixed reality-ների։ Հիմա, քանի որ խոսացի դիվան նստելու մասին,
augmented reality երկու sense ձև կա, մեկը marker based AR-ը, marker-ը կարա լինի նո ամենա ոնց որ դախ ձևը QR կոդնա, բայց կարա լինի նկար, կարա լինի օբյեկտ, եւ ի marker based AR-ի իմաստը նա է, որ նախ այդ marker-ը ինքը trigger-ը, այսինքն ձեր կամերան marker-ը տեսավ, հասկացավ, որ պիտի virtual object դնի։ Մյուս կողմից նաեւ կա sense anchoring-ի գաղափար, marker-ը օգտագործվում է որպես ոնց որ խարիսխ, որ այդ virtual object-ը իմանանք որտեղ դնենք։ Այսինքն առանց marker-ի, marker-based AR-ում իրականում բան հնարավոր ոչ մի բան հնարավոր չի։ Եթե դուք օրինակ virtual object-ը կարող է marker-ի վրա դրած չլինի, բայց հենց դուք marker-ը ձեր կամերան marker-ը կորցրեց, virtual object-ը անհետանալու է։ Կա նաև markerless AR։ Markerless AR-ը, նո, ինչպես անունը ասում է, առանց marker-ների է աշխատում, ոնց որ արտաքին աշխարհը էլի կարող է ոնց որ trigger լինել virtual object ցույց տալու, բայց հիմա արդեն virtual object-ի տեղը եւ ցույց տալ ցույց չտալը իրականում արտաքին աշխարհից այդքան էլ կախված չէ։ Օրինակ, եթե այս այսի մկնիկներ, եթե այս վիդեոն նայենք առանց ձայնի, կտեսնենք, որ վիրտուալ ուրեմն NLO-ն ինքը ոչ մի բանի հետ կապված չի, ինքը ուղղակի տենց օդում կախված է, սա markerless AR-ը։ Հիմա եթե շարնակենք, երևի տեսած կլինեք IKEA-ի ծրագրերը, որտեղ, ես ասեցի IKEA-ի ծրագրերը, որտեղ ուղղակի մեբել եք դնում, այսինքն սա էլ էլի marker based չի, markerless-ը, ուր ուզեք կդնեք, ոչ մի markerից ինքը կախված չի, սա օրինակ արդեն marker based է, այսինքն ինքը marker-ը պարտադիր չի QR կոդ լինի, marker-ը կարա լինի նաև խոսքի տրուբայի մաս, ինքը այսինքն այս մարդում ցույց է տալի, ես անջատենք։ Շատ չեն կարող, որովհետև նկարում է։ Հա, ինքը օրինակ տրուբայի մի մասն է ճանաչում ու տրուբայի հետ ինչ-որ ինֆորմացիա է ցույց տալիս մարդուն։ Այսինքն պարտադիր չի դա QR կոդ լինի, էլի։ Հիմա markerless AR-ը ինքը իրականում հիմնված է հետևյալ երկու գաղափարների վրա, մեկը SLAM-նա եւ մյուսն էլ natural feature tracking։ Իմաստը ինչումն է, կամերայի համար առարկաները իրանք նկար են եւ մենք փորձում ենք այդ նկարի առանձնահատկությունները գտնենք, հիշենք ու հետո օրինակ virtual object-ը դրեցինք օրինակ սեղանին, գնացինք եկանք, բայց սեղանի այդ առանձնահատկությունները մենք հիշեցինք ու մենք նորից virtual object-ը կարող ենք դնել նույն տեղը։ Ոնց է դա կատարվում, այս վիդեոյում եթե մի քիչ մոտ կտանք, որըստեղ հա, տեսեք ինքը այս կանաչ կարմիր կետիկները որ կան, ինքը այ runtime փորձում է գտնի առանձնահատկությունները, ձեր կամերան ման է գալիս միջավայրի առանձնահատկություններ։ Եվ դրանք հիշում է մոտավորապես այսպիսի այ ձևով, այսինքն տեսեք ինքը իր համար այս առանձնահատկությունների քարտ է ստեղծեց, դրանք հիշում է, օրինակ virtual object-ը միտեղ դրվեց, գնացիք եկաք, virtual-ը ինքը մեջ արեց այդ առանձնահատկությունները, նո պարզա ինքը միանշանակ մեջ չի անում, rotation-ը, ոնց որ rotation եւ հեռավորություն ինքը այդ բոլորը հաշվի առնում ու փորձում է virtual object-ը նույն ձևի տեղադրի։ Իրականում այս SLAM-ը ու natural feature tracking-ը իրանք շատ դժվար բաներ, ծանր բաներ են եւ օրինակ հեռախոսով AR առնել կարելի է, բայց դուք ոսկի մի 2 մետրից այն կողմ գնաք, կարող է արդեն ինքը ոնց որ իր map-ը կորցնի, որովհետև հեռախոսով այդքան processing ու հիշողություն հնարավոր չի տրամադրել, բայց augmented reality ակնոցները, որոնք կպնում են կոմպին կամ իրանք բավականին հնձորություն ունեն, կարող են տենց բավականին լուրջ քարտեզներ ստեղծել ու այդ քարտեզների հետևից հետևել, տավտոլոգիա ստացվեց, բայց feature tracking-ի մասին նաև տվյալ պահին շատ զարգացած է hand tracking, նո սա HoloLens 2-ի օրինակի վրա, այսինքն ինքը մատները, ձեռների կմախքը լիովին փորձում է վերականգնի եւ ձեռների կմախքը ունենալով դուք արդեն կարող եք կամայական gesture, կամայական interaction ծրագրավորել։
Նաև կուզենայի ասել, որ համ slam natural tracking-ը, համ էս hand tracking-ը։ Տենց չի, որ պիտի զրոյից գրեք, լիկը սերվիսներ կան, նույնիսկ կարծեմ սերվիսներ կան, որոնք մինչև որոշակի չապ անվճար տրամադրում են ձեզ, տենց չի, որ զրոյից ամեն մեկը պիտի գրի, լիկը արդեն գրած սերվիսներ ու գրադրաներ կան, որոնք կարելի է ազատորեն օգտագործել augmented reality ծրագրեր ստեղծելու համար։ Նաև պետք է հասկանալ, որ user interaction-ը ինքը ոնց որ միայն ձեռներով չի կատարվում, օրինակ ոնց տեսանք սեղանները user-ը տեղաշարժում էր ուղղակի իր հեռախոսի վրա սեղմելով, տենց որ դա կարելի է կազմակերպել մարկերների օգնությամբ, ինչ-որ կոնտրոլերների միջոցով, օրինակ keyboard-ի միջոցով, ինչու չէ։ Ի դեպ, keyboard-ը դա առանձին թեմա է, որովհետև դուք, քանի որ հոլոգրամները իրանք վիրտուալ են, իրանք իրականում գոյություն չունեն, մենք չենք կարա իրանց շոշափենք։ Իսկ մարդը օրգանիզմը օղեղը տենց ասարքած, որ բացի տեսնելուց մենք նաև սպասում ենք որոշակի շոշափման։ Եվ օրինակ keyboard-ով արագ տպելը մենք վիրտուալ վիճակում դեռ չենք կարա, որովհետև այն մարդիկ, որոնք ոնց որ blind typing են անում, իրանք չեն նայում, իրանք շոշափում են keyboard-ը։ Իսկ ստեղ շոշափել չկա։ Դրա պատճառով այս hand gesture-ները իրանք հաստատ մոտակա մի 10-20 տարում երևի, եթե հանկարծակի ինչ-որ breakthrough չլինի, չեն փոխարինի հասարակ մեր համակարգչային համակարգչային, կան իհարկե որոշակի, կան իհարկե որոշակի ուրեմն սարքավորումներ, haptic սարքավորումներ, բայց սա դեռ ոնց որ alpha վերսիաներ են, շատ թանկ են, իրանք դեռ փորձարկման ստադիայում են եւ աստված գիտի երբ կարողանան հասցնել ոնց որ ամեն user կարողանա առնի։ Так. Շարունակենք։ Ինչ augmented reality սարքեր դուք կարող եք ինձ ասել։ Այ մտքներիդ ինչ կգա augmented reality ինչ սարքեր կգան։ Հմ։ Lenovo Explorer։ Ինչ ոչ, այսինքն ակնոցներ։ Խոսքը ոչ թե կոնկրետ սարքի մասին, այլ դասի մասին, ակնոցներ։ Ինչ, դա էլի ակնոցներ են։ Բացի ակնոցներից, էլ ինչ սարք։ Հեռախոսներ, էլ ինչ սարքեր։ Դա augmented reality չի, դա augmentation-ա մարդու, դա augmented reality-ը դեռ կապ չունի։ Կարող է հետո կոմպ ունենանք մեջը, բայց դեռ չէ։ Ես չգիտեմ, օրինակ PS4-ի կոնտրոլերը ինչ կարելի է ինչ որ տեղ հա։ Հա։ Որտե՞ղ տեխնիկապես դու օգտվում ես ռեալ օբյեկտ, որը խաղի մեջ հովանում։ Այո, դա այսինքն ինքը իրականում մարկերը, տենց որ այո, դա augmented reality-ը, դա մարկերը եւ augmented reality-ը։ Ինչ? Հայլու մասին, Microsoft-ի մասին չգիտեմ, բայց նմանատիպ բաներ կան։ Լավ, եկեք անցնեմ հաջորդ սլայդերից, ուրեմն ինչպես հնչեց հեռախոսներ, նույն այդ Pokemon Go-ն եւ օրինակ բժշկական ծրագիր տոմոգրաֆիայով տեսել են ոնց որ մարդու կոնկրետ այս մարդու մեջ ինչ կա ու փորձում են հեռախոս տաբլետի միջոցով layer ավելացնեն, որ բժշկին ավելի ոնց որ հեշտ լինի, սա կարծեմ իրական ոնց որ ծրագիր չի, սա research-ի միջից է, տենց որ իրական կյանքում դեռ չի օգտագործվում։ Smart glass-եր, իրականում ակնոցները երկու կարելի է երկու level-ի բաժանել, մեկը smart glass-ը, օրինակ Google Glass-ի նման։ Smart glass-ը, եթե տեսնեք ինքը սենց փոքրիկ, ոնց որ ինքը կամերայի նման ձեր ակնոցի վրա հոլոգրամ ադնում, բայց քանի որ ռազրիշենյան փոքր է, smart glass-ի computation power-ը շատ փոքր է, հիմնականում սա օգտագործվում է ինֆորմացիա ցույց տալու համար, ոչ թե full augmented reality experience-ի համար։ Եվ ղեկավարվում են հեռախոսից, ձայնով, կոնտրոլերներով։ Հաջորդ մակարդակը դա արդեն AR/MR headset-ներն են, օրինակ ամենահայտնիները դա HoloLens 2-ն է հիմա ու Magic Leap 1-ը։ Ի դեպ, եթե smart glass-ը կարելի է $300-$400-ով էլ առնել, իսկ ամենաթանկը կարծեմ մոտ $1000 էր, AR/MR-ները $2500-$3000-ից նոր սկսվում են, որովհետև իրականում ձեր գլխի վրա դուք հագցնում եք լիովին համակարգչիչ, որը այդ սաղ processing-ը կարող է անել։ Եվ smart glass-ներություն, AR/MR headset-ներն են, որոնք ունեն այդ hand tracking-ը։ Smart glass-երը սովորաբար hand tracking չունեն։ Smart glass-երը նաև sense մի հատ հետաքրքիր բան ունեն։ Դուք որ smart glass հագնում եք, սպասում եք, որ հեսա ընկղվելու եք տենց վիրտուալ աշխարհ, իրականում դա տենց չի։ Ինչու է։
տենց իջու տենց չի, որովհետև մարդ ունի սենց մի հատ բան, կոչվում է տեսադաշտ, ու մարդու տեսադաշտը ընդհանրապես շատ մեծ է, կա անմիջական տեսադաշտ 70 աստիճան, կա նախընտրելի 30 աստիճան, օրինակ գիրք կարդալուց, հեռախոսի հետ աշխատելուց, դուք հեռախոսը փորձում եք կամ գիրքը փորձում եք այդ տեսադաշտում պահել։ Հիմա խնդրը նրանում է, որ գույցուն ունեցող ակնոցները փակում են միայն այդ նախընտրելի տեսադաշտը։ Դրա ամենամեծը ոնց որ կար մի հատ մետա 2, բայց իրանք սնանկացել են, տենց որ հիմա էլ չկա ոչ մի device, որը սաղ մարդու տեսադաշտը կփակի։ Ի դեպ, դա էլ է թեմա, քանի որ augmented reality նոր սկսվում է, կամպանիաները շատ արագ, այն մեծերը չհաշված, Microsoft-ի նման, իրանք շատ արագ աճում սնանկանում են, տենց որ մի քիչ խախուտ մարկետ է իրականում։ Եվ ինչով է դա խանգարում, որովհետև մենք ունենք դրակոն, օրինակ, խաղի մեջ, ու որ դրակոնը, օրինակ, դրակոնը, օրինակ, որ տեղափոխվում է դեպի կողմ, մեր աչքը սպասում է, որ հեսա դրակոնը գալու է, կողքից լինելու է, որտեվ մեր աչքը սպասում է, որ ինքը շարնակելու է դրակոնին տեսնի, բայց իրականում ակնոցի հնարավորությունները չեն հերիքում, դրակոնը գնում անհետանում է ու մեր ուղեղը չի ջոկում ինչ կատարվեց, ինքը սպասում է, որ դրակոնը պետի ըտեղ լինի, բայց ինքը չկա։ Դրակոնը իրարկե ուղակի սենց խաղային տարբերակա, բայց պատկերացրեք, դուք ինֆորմացիա սպասում եք, որ ստեղ պիտի ցույց տրվի, իսկ ինքը չկա, որովհետև ակնոցները այդքան չեն հերիքում։ Եվ դա ուրեմն պրոբլեմա, որը պետք է լուծվի։ Խնդիրը դա տեսադաշտի լայնացումն է, խնդիրը նախ օպտիկայի մեջ է, և երկրորդ խնդիրն էլ դա ուղղակի էրգոնոմիկայի մեջ է, սաղ հետո պիտի այս ձեր գլխին կարողանաք դնեք, տվյալ պահին ակնոցները իրանք դեռևս բավականին անհարմար և ծանր են իրականում, մենք ունեինք մի հատ շատ անհարմար 2 կիլոգրամանոց, անդադ գլխի վրա չես դնի էլի։ Հասարակ էկրաններ կարող են դառնալ augmented reality device, օրինակ ֆուտբոլ նայելուց, եթե նկատել եք, ֆուտբոլի վրա ինչ-որ գծեր է մեկ-մեկ քաշում, դա իրականում augmented reality է։ Կամ կոնֆերենսի ժամանակ իրար էկրանի վրա որ բաներ է գրում, դա էլ է իրականում augmented reality։ Այսինքն պարտադիր չի ինչ-որ սենց ծանր ակնոցներ կամ սմարթֆոններ ունենաք, շատ բարձ կարելի է կազմակերպել։ Գրատախտակ, կարելի է գրատախտակը վերածել augmented reality device-ի, պրոյեկտորով գցեք տոնսոր էլեկտրոնային ինֆորմացիան, գրիչները օգտագործեք որպես մարկերներ, մեջը tracker ունենակ, ճոկեք որտեղ է մարդ գրում, սեղան, ինչու չէ, հեսա մարդիկ խաղում են, վերևից էլի պրոյեկտորով գցած է ու խաղ են սարքել, նույն ձևով կարելի է ինֆորմացիա էլ տալ, պատ, մարդիկ augmented reality, պրոյեկտորի և սենսորների միջոցով, պատով սենց augmented reality խաղ են սարքել, այսինքն augmented reality-ն կարելի է գրագիտորեն կազմակերպել կամայական միջավայրում իրականում, բայց նաև պետք է հիշել, որ augmented reality-ն ինքը ավանդական ինտերֆեյսերի փոխարինոր չէ դեռևս, քանի այդ շոշափելու պահը լուծված չի։ Հա, Instagram ակնոց անցած շաբաթ դուրս հանեցին, ճիշտ ես։ Բանա, այդ բյութի բլոգերներ որ կան, ոնց որ հիմա բյութի բլոգերը ոնց որ բլոգը հանում է, հետո augmented reality-ով միանգամից կարող ենք այդ մեյքափը ձեր վրա ոնց է երևալու, անցած շաբաթ Instagram-ը հանելա, տենց որ կատակեց, բայց ճիշտ էր։ Հա, իրականում այս augmented reality-ն սենց խնդիր ունի, ոնց որ ինքը ինչ-որ սենց շատ դզող բան է երևում, բայց ինքը հիմա օգտակար է, թե օգտակար չի, սենց մի հատ շատ լուրջ հարց կա։ Եվ միայն վերջի մի քանի տարվա մեջ է, որ մարդիկ վերջի-վերջը հասել են նրան, որ այո, augmented reality-ն օգտակար է, դա միայն խաղալու կամ բյութի բլոգերների համար չի։ Եվ դա ասելով, augmented reality դարը, չնայած 1968 թվականում առաջի device-ը դուրս եկավ, իրականում դարը նոր սկսվում է։ Եվ augmented reality-ն մեզ ինչ է տալիս, տալիս է storytelling, մեդիան ավելի հետաքրքիր և ինտերակտիվ դարձնելու համար, տալիս է data visualization, այսինքն դատան էֆեկտիվ տրամադրելու համար։ Հիմա սովորաբար data visualization-ը մեր մոտ ասոցիացվում է ինչ-որ գրաֆիկների, գրաֆների հետ, բայց իրականում սա իրականության մեջ դեռ չի գործում, սա research-ի միջից են վերցրել, ցույց են տալի տաբլետի միջով, թե ստորգետնյա ինչ կոմունիկացիաներ կան ձեր քաղաքում, որ ոնց որ կոմունիկացիաները կազմակերպող քաղաքապետարանի գործիչներին օգնեն։ Սա էլ էլի
շատ հավես տեղակատվության data visualization-ը։ Եվ դրանով ինչ խնդիրներ է լուծում augmented reality-ն, ընթացիկ միջավայրի վերաբերյալ կոնտեքստային ինֆորմացիայի ցուցադրում, ինֆորմացիայի հարմարավետ ցուցադրում եւ տպավորիչ ցուցադրում, բայց տպավորիչ ոչ թե wow դզեց բառից, այլ տպավորիչ, որ տպավորվի, հիշվի, չմոռանաք։ Դա կարևոր է, որովհետև այսօրվա դրությամբ այդ ոնց որ օգտագործման մեթոդները իմանալով, օգտագործման հիմունքները ներողություն, իմանալով արդեն գույցն ունեն ծրագրեր, ֆիրմաներ, որոնք իրական կյանքում օգտագործում են augmented reality-ին իրական խնդիրների լուծելու համար, նույն իհարկե խաղերն են, որտեղ չլինի խաղ կլինի, ուսանողական ծրագրեր, ու ուսանողական ծրագրեր բոլոր մակարդակների, առավել եւս բժշկական ուսանողական ծրագրեր, որովհետեւ բժիշկ ուսանողին մարդ ամեն օր մարդ հերձել տալը դա ոնց որ էֆեկտիվ չի, augmented reality օգնությամբ կարելի է լավացնել բժշկական այդ մանիկենների սիմուլյացիան կարելի է լավացնել։ Հա, չէ, վերջի վերջը ինքը պիտի հերցի, բայց մինչև հերձել ինքը սովորաբար հա մանիկենի վրա են սովորաբար, մենք օրինակ ինչ ենք անում, մանիկենի վրա են իրանք սովորում, մենք այդ մանիկենին augmented reality-ով ոտեր ձեռներ ենք տենց ավելացնում, ինքը սխալտեղ է սեղմում, գոռում, հա, ու դրանով ոնց որ հետո որ գալիս է հասնում է իրական մարդուն, իրան ավելի նորմալ է զգում, ոնց որ ավելի հա հա այո այո Երկրորդ բան ուսանողական ծրագրերի հետ, դա ցածր ու միջին բանվորական ուսուցանող եւ օգնող ծրագրեր, այսինքն ոնց է բանվորը գալիս է գործարան ընդունվի, մի քանի ամիս իրան սովորացնում են ոնց աշխատի այդ գործարանի սարքերի հետ։ Հիմա սովորացնելու փոխարեն ակնոցները դնում են գլխին կամ տաբլետը տալիս են ձեռը, ու տաբլետը իրան արդեն ցույց է տալի խոսքի, տես է սարքը, այստեղ պիտի սեղմես, այս վինտիկները պիտի ամրացնես, ու ոնց որ իրականում բանվորին արդեն սովորել եւ մտածել շատ պետք չի, ինքը տաբլետը կամ ակնոցը իրան արդեն ասում են ինչ պիտի անի։ Պարզ է ինքը որոշակի ոնց որ background պիտի ունենա, եթե միջին մակարդակի ոչ ցածր, բայց ոնց որ կամաց-կամաց այդ կարգի ուսումը գնում է նրան, որ ուղղակի ձեր գլխին դնեն ակնոցները, ու ակնոցները ձեզ ասեն ինչ պիտի անեք։ Դա ինչին է օգնում, որ ժամանակ փող չեք կորցնում մարդկանց սովորացնելու, միանգամից ուղարկում եք գործի։ Հիմա բժշկականի հետ բժշկական տեղակատվական ծրագրեր, որովհետև նույն վիրահատությունների ժամանակ շատ մեծ դեր ունի ժամանակին ինֆորմացիա ստանալը, եթե դուք օրինակ ակնոցներով եք, միանգամից դուրս է գալի ձեր աչքերի դեմը, եթե օրինակ մարդը մինչև սեղանին պարկի MRT են արել, հիմա համակարգիչներ կան, որ այդ MRT-ը դուք ակնոցների կամ տաբլետի միջով մարդու միջին մեջի օրգանները կարողanak տեսնեք։ Շատ օգտագործվում է թանգարաններում, աշխարհում մոտ 5 թե 10 թանգարան կա, որ augmented reality-ն արդեն օգտագործում են համ ինտերակտիվություն, հետաքրքրություն առաջացնելու համար, համ էլ կորյալ արտեֆակտները վերականգնելու։ Օրինակ վազա ունեք, կեսն է պահպանվել, տաբլետի միջով նայեցիք, այս կեսը վիրտուալ ձևի նկարեց, մարդ ոնց որ թանգարան եկած մարդը ավելի լավ հասկացողություն ունեցավ, թե ինքը ոնց որ ինչ կուլտուրայի հետ է շփվում, ինչ պատմական իրադարձությունների հետ է շփվում, ու վերջինը ինչպես նշեցի online կոնֆերանսների ժամանակ ոնց որ իրար էկրանին միայն գրելը չի, ավելի բարդ բաներ էլ կան, բայց online կոնֆերանսներ, այս բոլորը արդեն իրոք ոնց որ օգտագործվում են, ոչ թե research են անում, այլ կոնկրետ օգտագործում են։ Նու կոնկրետ կուզենայի ասեի իմ հասկացողությամբ Հայաստանի համար այս 3-ն են շատ կարևոր, ուսանողական, ուսուցողական եւ թանգարաններ, ցավոք սրտի մեր պատմությունից մերսի ոնց որ զավթիչներին շատ բան չի պահպանվել եւ թանգարաններում augmented reality օգտագործելը բավականին լուրջ թեմա կլիներ։ Ծրագրավորելու համար իրականում շատ օրինակ ես առանց C# իմանալու իրականում ծրագրավորում եմ C#-ով, ինքը եսի միջ դժվար բան արդեն չի, սաղ տեխնոլոգիաները արդեն ստեղծած են, AR-Kit, AR-Core, լիքը գրադարաններ կան, սերվիսներ կան, եթե դուք ոնց որ գրադարանից գլուխ չեք հանում, կարաք սերվիսին փոխտակ, ինքը friendly user interface կտրամադրի, Vuforia-ն օրինակ շատ friendly, բայց թանկ user բանը սերվիսը տրամադրում, դենց որ իրականում augmented reality application ծրագրերն էլ արդեն problem չի, կարելի է շատ բավականաչափ արագ սովորել, լավ օրակ տալ։
Միլիոններ ցավոք սրտի չեք աշխատի դեռ, որովհետև ինքը դեռ նեղթ է։ Բայց հա, ոնց որ տոպիկի իմաստն էր, որ augmented reality-ն ստեղ է, ինքը հեչ դժվար չի արդեն եւ պետք է առօրյայի մեջ կամաց-կամաց օգտագործել, թե չէ հետ կմնանք։ Ну, հարցեր, ես էլ հույսուն եմ պատասխաններ կունենամ։ Ծանր device, իրանք ծանր device-ներ են, դեռևս բավականին անհարմար եւ մոտ 20 րոպե կես ժամից ավել գլխին դնելը դա հեչ դուրեկան բան չի։ Հա։ Անձամբ ես կատարում եմ ուսանողական եւ կողքից մի քիչ էլ թանգարանային համակարգեր եւ հիմա հարցը նաեւ թե ինչով եմ ես զբաղվում եւ դրանից ինչ կարելի է ներմուծել Հայաստանում։ Իմ լաբորատորիան աշխատում է ուսանողական եւ թանգարանային պրոյեկտների վրա եւ իրական ոչ միայն Հայաստանում, ողջ աշխարհում հիմա ուսանողական augmented reality-ն ինքը շատ ոնց որ բան քրակային թեմա է, որովհետեւ մարդիկ փորձում են սպեցիալիստ պատրաստելու ժամանակը եւ փողը քչացնել։ Դրա համար ուսանողականը բավականին լուրջ թեմա է ողջ աշխարհում ու պարզա Հայաստանում էլ լավ կներ օգտագործվել։ Ուրեմն վիրտուալ իրականությունը օգտագործվում է, բայց ոչ թե կոնկրետ թանգարաններ, կոնկրետ թանգարաններում չեմ կարող ասել, կան վիրտուալ թանգարաններ։ Իսկ augmented reality-ն ինքը վիրտուալ reality չի, ինքը ոնց որ հաջորդ մակարդակը, ինքը հենց հոլոգրամներն է։ Հոլոգրամները տվյալ պահին օգտագործվում են, կարծեմ, մի 5 ամենաշատը 10 թանգարանում։ Կարծեմ, ընդամենը մի 5-10, հա, նոր է սկսվում իրականում։ Այդ իրական օգտագործման ժամանակը նոր է սկսվում։ Մարկերների մասին ասացիք, այնտեղ ես հասկացա, որ ֆիզիկական մարկերներ պիտի լինեն, բայց հնարավոր է արդյոք մարկեր որպես օգտագործել GPS ինչ-որ կետը, հա։ Որպեսի օրինակ քաղաքային կոմունիկացիաները այդքան մարկեր դժվար կլինի տեղավորել։ Այստեղ ուրեմն GPS-ը կարա օգտագործի, նույն օրինակ այդ Pokemon Go-ն այսքան օրինակ բերեցի, ինքը GPS-ն է օգտագործում։ Ուղղակի marker based-ը ինքը ուղղակի հենց եթե ֆիզիկական ունեք, դա marker based-ա, եթե ֆիզիկական չունեք, marker less-ա։ Բայց դա չի նշանակում, որ դուք, չգիտեմ, կոորդինատով կամ bluetooth-ով կամ ինչ-որ այլ ձևի marker չունեք։ Իսկ հաշվառնելով Հայաստանի GPS-ի օգտագործումը, իրականում նայած ինչ խնդիր եք դուք ուզում լուծեք։ Ճիշտ ասած ժամանակը սպառվեց, հետո կարող ենք ավելի մանրամասն խոսալ։ Շնորհակալություն։